Մաքի գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերեշը դատապարտել է Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտում բռնության շարունակական սրացումը բոլոր կողմերին հիշեցնելով միջազգային մարդասիրական իրավունքով սահմանված իրենց պարտավորությունները պաշտպանել խաղաղ բնակչությանը եւ քաղաքացիական ենթակառուցվածքները։ Անտոնիո Գուտերեշը եւս մեկ անգամ ընդգծել է, որ հակամարտությունը ռազմական լուծում չունի, հորդորելով անմիջապես դադարեցնել ռազմական գործողությունները։ Արցախի Հանրապետության արտաքին գործերի նախարարությունը հայտարարություն է տարածել Արցախա-ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծում տիրող իրավիճակի վերաբերյալ։ Հայտարարության մեջ մասնավորապես ասվում է. Չդադարեցնելով ռազմական նպատակներին հասնելու անհաջող փորձերն ու կրելով կենթանի ուժի եւ զինտեխնիկայի լուրջ կորուստներ, Ադրբեջանի զինված ուժերը Թուրքիայի անմիջական վերահսկողության եւ կառավարման ներքո սրընթաց աջող ինտենսիվությամբ շարունակում են հարձակումները Արցախի Հանրապետության խաղաղ բնակչության եւ քաղաքացիական ենթակա կառուցվածքների վրա։ Ստեփանակերտը, Շուշին, Մարտակերտը, Մարտունին, Հադրութը եւ Հանրապետության այլ բնակավայրեր գտնվում են հրթիռառմբային զանգվածային հարձակումների տակ։ Խաղաղ բնակչության եւ քաղաքացիական օբյեկտների վրա անդադար հարձակումները ոչ մի կասկած չեն թողնում, որ մերձավոր արևելքից ահաբեկչական կազմակերպությունների զինյալների աջակցությամբ Թուրքիայի եւ Ադրբեջանի կողմից սանձազերծված ագրեսիվ պատերազմի իրական նպատակը Արցախի Հանրապետության ժողովրդի ոչնչացումն է որպես հայոց ցեղասպանության քաղաքականության շարունակություն։ Ամերիկայի Միացյալ Նահանգների Հանրապետական Կոնգրեսական Քրիս Սմիթի համոզմամբ Ադրբեջանի Արցախի դեմ սանձազերծած ռազմական գործողություններում Թուրքիան ռազմական աջակցություն է ցույց տալիս Ադրբեջանին։ Ամերիկայի ձայնի ռուսական ծառայությանը տված հարցազրույցում Սմիթը նշում է, այդ առնչությամբ բազմաթիվ ապացույցներ կան, բայց անհրաժեշտ է ավելի խորը հետաքննություն անցկացնել, մասնավորապես կործանիչ ինքնաթիռների հարցում, որոնք օգտագործում են եւ կարծիք կա, որ դրանք տրամադրվում են Թուրքիայի կողմից։ Երբ ունենք մի քանի հազար ջիհադ ականների ներկայություն պատահաբար տեղի չի ունենում, դա ծրագրված էր։ Մենք հավատում ենք, որ Թուրքիան այս ամենում կրկին ունեցել է դերակատարում։ Մարդիկ են զոհվում, չնայած Մինսկի խմբի համանախագահների գործունեությունը չի տվել բաղձալի արդյունք, սակայն այն մեծ ջանքեր է գործադրել։ Կարծում եմ, երբ Ալիևը հրաժարվում էր բանակցելուց, ապավինում էր գերակա ռազմական ուժին, անհրաժեշտ է խստորեն արձագանքել դրան, ասել է կոնգրեսականը։ Թուրքիայի արտգործնախարարությունն արձագանքել է Կանադայի կողմից Թուրքիային զենք զինամթերքի վաճառքի ժամանակավոր դադարեցման որոշմանը։ Թուրքիայի արտգործնախարարությունում դժգոհել են նաև, որ Կանադան զգալիորեն թույլատրել է համագործակցությունը Թուրքիայի հետ դեռ 2019 թվականից, երբ Թուրքիան Սիրիայում սկսեց խաղաղության ակունք ռազմական օպերացիան։ Նշենք, որ Կանադայի արտգործնախարարը նախորդին Twitter-ում տեղեկացրել էր, որ Կանադան ժամանակավորապես կասեցնում է Թուրքիային զենքի մատակարարումը։ Հարավկովկասյան երկաթուղի ընկերությունը հայտարարություն է տարածել, որում ասվում է. «Ի հեճուկս հոկտեմբերի 6-ին Հայաստանի եւ Վրաստանի Սևծովյան նավահանգիստների միջև բեռների փոխադրումների հետ կապված խնդիրների վերաբերյալ լրատվամիջոցների հրապարակումների ընկերությունը հայտնում է, որ ներմուծում եւ արտահանում է բեռները վրացական երկաթուղի ընկերության հետ համատեղ փոխադրումների հաստատված ժամանակացույցի եւ հայտերի համաձայն»։